ես Փարաջանովի կինոները չեմ սիրում։ Այն առումով, որ ես իրանց աբսոլյուտնը չեմ հասկանում։ То есть իմ համար լրիվ, то есть հիմա կարող է, մի հատ պետք է վերանայեմ, հիմա արդեն այսօրվա գիտելիքներով կարող ավելի լավ հասկանամ, բայց իր թանգարանը իմ համար արվեստի բացահայտում է։ Ես նա որոշ ժամանակ աշխատել եմ, որտեվ դիպլոմայինս Փարաջանով եմ պաշտպանել, բակալավրս, հետո գնացի Կիև ու հանդիպեցի Փարաջանովի կնոջ հետ։ Սվետլանայի հետ Շերբատյուկ, հա, հիմա որը չկա արդեն ցավոք սրտի, ու տղայի հետ ծանոթացա Սուրենի Փարաջանով, բայց մի ամբողջ երեկո անցկացել եմ։ Եղել ես իր տան այդ բան, այդ շենքի վրա, շենքի հարկում է, չէ, ես Ուկրաինայի տանն եմ եղել։ Հա, Ուկրաինայի տանը եղել եմ։ Հա, դու չնայած դու Ուկրաինայից ես չեմ եղել, բայց բանը, շատ եմ ուզեցել, հա, ընկնեմ այդտեղ։ Տենց սորական շենք էր, տենց զանգեցի, համարը վերցել էի։ Գիտես, չէ, իր ծննդյան հետ կապված ոնց հա անցկացրել։ Որ լիքը մարդ է կանչել, սենց սա հարկերով, սենց, հա, լիքը մարդ է եկել իր ծննդյան։ Փարաջանովի, հա, Փարաջանով տես բաներ հաստատ արած կլինի, էլի, հա։